Կանցումը կեղծ է։ Բոլորը կեղծված են։ Բնակարանը նվիրել է տղայիս։ Ես նրան ոչինչ չեմ նվիրել։ Ուզում ես վսիս դանակը տիր։ Ես կոնտրակտ ձեռովս նվեր չի եղել։ Ամուսնու դուս գցես տնից, ասես թե իսկ գշին ոնց եք պահում։ Կինանուշ։ Գնամ։ Ա, տեսնում եք։ Պարզավորի։ Իրաններն իրաստունն են։ Էստեղ բանալ ասես սաղին դատի ածվել։ Դու ինչ գիտես ես ինչքան փող եմ աշխատել։ Խնդրում եմ, եթե դու Կինանուշ։ Իս ովքեր որ ելույթ ունեցան։ Այո։ Բոլորին բերեն ստե կանգնեցնեն թող թքել ճակատից։ Հարազատ հարվածներ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։